Նորան ակնկալ Վիվայից այս անգամ Start Plus կանխավճարային սակագնային պլանի բաժանորդների համար։ Այսուհետ Start Plus-ի բաժանորդները ևս հնարավորություն ունեն օգտվելու Yandex Plus-ի բոլոր առավելություններից՝ առանց ծառայության վճարի և սակագնային պլանով տրամադրվող հիմնական ինտերնետ փաթեթի մեգաբայթերը սպառելու։ Փաթեթը հնարավորություն է տալիս լսելու սիրած երգերն առանց գովազդի և վայելելու բացառիկ թողարկումներ Yandex Music-ում, ոգեշնչվել նոր ֆիլմերից և հեռուստասերիալներից Կինոպոիսի միջոցով, Bookmate-ի շնորհիվ ընդլայնել մետահորիզոնը լսելով կամ կարդալով ցանկացած ժանրի գիրք, իսկ Yandex Go-ից օգտվելիս երթևեկել մինչև 10% ավելի մատչելի տարբերակով։ Անսահմանափակ կարգերելի կշարունակեն օգտվել Viber, WhatsApp, Messenger, Զանգի, Telegram, Zoom, Skype, TikTok, Facebook, Instagram հավելվածները։ Այսքանով անակնկալները չեն ավարտվում։ Start Plus-ի բաժանորդները շարունակում են օգտվել նաև բացառիկ բովանդակությամբ կինոդարանից, կրկին առանց ծառայությունների վճարի և հիմնական մեգաբայթերը սպառելու։ Այս հարթակի շնորհիվ Viva-ի բաժանորդները կարող են վայելել որակյալ բովանդակություն, այդ թվում բոլորովին նոր ֆիլմեր և օրիգինալ սերիալներ։ Սակագնային պլանին անցում կատարելու համար անհրաժեշտ է մուտք գործել My Viva հավելված կամ հավաքել Աստղանիշ 208 Աստղանիշ 2500 վանդականի շրահանգը, ակտիվացման գինը 2500 դրամ 30 օրվա համար։ Ինչ վերաբերում է բջջային կապին, ապա Start Plus-ը ներառում է 20 GB ինտերնետ, 1000 րոպե խոսելաժամանակ, թոփ հավելվածներից անսահմանափակ օգտվելու, ինչպես նաև 300 SMS դեպի Հայաստանի Հանրապետության բջջային ցանցերու հարկ կելու հնարավորություն։ Կարող են իրենց բջջային հեռախոսից ներբերնել հավելվածը, Viva հավելվածը, և հավելվածի միջոցով ստուգում կատարեն ու փոփոխեն իրենց սակագնային պլանը, կամ զանգահարեն թեժգից 111 մեր աշխատակիցները կօգնեն։ Start Plus-ը ժամանցի և հարմարավետության նոր հորիզոններ է բացում բոլորի համար, լինի կինո, երաժշտություն, թե ընթերցանություն, այն նաև օգնում է խնայել միջոցներ։